այսօր տեղի է ունենում առաջի հայ-ռուսական երկչախմբային կոնգրեսի համերգը, որը նվիրված է Սուրբ Զատկին։ Մասնակիցներն են Ռուսաստանից 3 հայտնի երգչախմբեր, Հայաստանից Երևանի պետական կամերային երգչախումբը և Հայաստանի ֆիլհարմոնիկ նվագախումբը։ Կազմակերպիչներն են այս միջոցառման Հայաստանի Հանրապետության մշակույթի նախարարությունը, մեր Հայաստանի Վիվաչե հասարակական կազմակերպությունը, Ռուսաստանից Խորուս Ինսայթ կազմակերպությունը և գլխավոր հովանավորը և կազմակերպիչը Ակցի Գրուպ կազմակերպությունը Հայաստանից։ Մեր խորին շնորհակալությունն ենք ուզում հայտնենք մեր Հայաստանի Հանրապետության մշակույթի նախարարին Արմեն Ամիրյանին մեզ աջակցելու համար նման գեղեցիկ պրոյեկտում։ Այսօր շատ տոնական օր է, ընդհանրապես երբ խմբերը, մարդիկ հանդիպում են բարեկամությունը, ես պիտի իմ խորին շնորհակալությունը հայտնեմ մշակույթի նախարարությանը իրենց աջակցության համար և իհարկե բացառիկ իմ շնորհակալությունը Ակտի Գրուպին, Գայանե Հայրապետյանին և Արթուր Գասպարյանին։ Այս ամենը կազմակերպելու գաղափարը իրենցն էր, մենք Երևանի կամերային երգչախումբը և ես միջապես վերցրինք այդ գաղափարը և միացանք այդ գաղափարին և գիտեք պիտի ասեմ, տարբեր տարիներին մենք եղել ենք Մոսկվայում Զատկական պատարագին և ինձ համար մեծ երջանկություն է, որ այսօր հիմք ենք դնում այդպիսի մի փառատոնի, դա աստված որ այն լինի ամենամյա կամ շարունակելի։ Ես նաև ուզում եմ իմ շնորհակալությունը հայտնել իմ կոլեգային բացառիկ դիրիժոր Էդվարդ Թոփչյանի և ընդհանրապես Հայաստանի Պետական Սիմֆոնիկ Օրկեստրին, իրենց սիրալիր ամեն ինչ, ինչ արվեց այս օրերին, արվեց մեծ սիրով, նվիրումով։ Давняя симпатия к Армении, давняя симпатия к армянскому народу, который ярко помечен знаком таланта и оставил очень большой след в истории музыки, давно породил идею, что что-то с Арменией нужно сделать. Но почему-то не было каких-то сил, не было каких-то структур, которые нам бы в этом помогли. И поэтому для нас особое счастье, когда как бы в одной точке соединились усилия компании «Актитур», которая уже не первый проект в сфере культуры и искусства Армении поддерживает, и Министерство культуры Армении. Знаете, когда соединились эти два мощнейших потока, мы получили возможность большим хоровым составом приехать в Армению для того, чтобы, во-первых, признаться в любви этой стране, а для того, чтобы признаться в любви этому народу и его культуре. И мне кажется, у нас получилось, когда сегодня Армения и Россия объединятся в сводном хоре для исполнения произведения Кавитаса, который вечен, ну, вечен как Рим, потом объединятся в исполнении антивоенного сочинения, это «Мисс Мира» Дженкинса, которую мы специально адаптировали под реалии армянской истории.